Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ մուշի ճանապարհները փակ են, 40,000 արցախցի մնացել է անօթևան, Արցախի MIB։ Դիքրանագերդի մեջ տարածաշրջանի ամենամեծ ժայռափոր չրադարը հայտնաբերվել է։ Սուրիայի մեջ ահապեգիչները և թուրք զինվորականները միասին ոչնչացուցեր են երկրի պատմամշակութային ժառանգությունը։ Արցախի պատերազմին Իրանը պիտի աջակցեր Հայաստանին, Իրանի խորհրդարանի պատգամավոր Մահմուդ Ահմադի Վիղաշը։ Կյանք են հերացել լեգենդար ֆուտբոլիստ Արկադի Անդրեասյանը։ Արևմտյան Հայաստանի մուշնահանքին մեջ ցյունի պատճառով փակված ճանապարհները բաց են փոխադրամիջոցներու համար։ Դեղացած առաջ ցյունի պատճառով փակվել են 19 քյուղերու ճանապարհները։ Փրկարար խումբերը ճանասիրապարկ աշխատին քյուղական տարածքներու ճանապարհները փանալու ուղղությամբ, որոնք երթևեկության համար փակ էին ցյունի պատճառով։ Փրկարար խումբերը մարախուղի պատճառով առաջացած խնդիր ունին։ Թիմերը 64 շինարարական մեքենաներով ամբողջովին ընթացքին աշխատին գբայքարին ցյունի թեմ, որբեսի քաղաքացիները զոհ չլան։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմի հաշվարկներով Ադրբեջանի սանցազերծած պատերազմի հետևանքով մինչև 40,000 արցախցի մնացել է անօթևան։ Արմեն Փրեսի փոխանցումամբ այս մասին տեկտեմբերի 22-ին հրավիրված մամուլի ասուլիսի ընթացքին նշավ Արցախի MIB Արտակ Պեկլարյանը. «Մեր հաշվարկներով մինչև 40,000 անց անօթևան մնացած է միայն ռազմական գործողություններու ու քաղաքական պայմանավորվածության հետևանքով տարածքները գրավելու պատճառով։ Այդ անցերու սկալի մասը արդեն Արցախի Հանրապետության մեջ կգտնվի», նշավ Բեկլարյանը։ Անհավելեց, որ նշված անցերու համար առաջին հերթին պետք է լուծել ժամանակավոր գացարանի խնդիրը։ Դարիներ շարունակ Արցախի դիկրանագերդի մեջ իրականացված բեղումներու արդյունքին հայկական արշավախումբը հայտնաբերել է ժայռափոր խոշոր չրադար, որը ամենահզորն է տարածաշրջանին մեջ։ Հայ հրակետները մտավախություն ունին, որ այժմ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնված դիկրանագերդի մեջ իրենց կատարած աշխատանքը ադրբեջանական կողմը կփորձեն սեմացնել, իսկ չրադարը աղբանական համարելով խեղաթյուրելով պատմությունը։ Արմեն Փրեսի տեղտակիցի հետ զրույցի ժամանակ հնագիտության և ազգակրության ինստիտուտի տնօրեն Փավել Ավետիսյանն նշավ, որ քանի թեր Հայաստանը Ադրբեջանի գողքին գաբրի խնդիրներ կառաջացնե։ Անդրադառնալով դիկրանագերդի մեջ կատարված պեղումներուն, անդեղ է գացուց, որ 2020 թվականին 5 տարբեր դեղեր աշխատած են։ Կատարված հսկայական աշխատանքի արդյունքին դիկրանագերդի մեջ ժայռափոր չրադար բացված է։ Մենք մեծ չրանցքներ, չրադարներ ունենք Արարատյան դաշտին մեջ, բայց Արցախի մեջ ֆիքսածը նախաթևը չունի, շեշտեց Ավետիսյանը։ Թուրք զինծառայողները ահապեկչական խմբավորումներու զինյալներու հետ միասին կսպաղվեին Սուրիայի մեջ մշակութային վայրերը գողոպտելով, կհայտնեն սանահորձակալությունը։ 2018-2019 թվականներուն խաղաղության ակունք և ցիթենուտ ջուխ գործողություններու շրջանակներուն Արաբական Հանրապետության հյուսիսին գտնվող տարածքները քրավեցին Թուրքիայի զինված ուժերը։ Անգեյեթ տարածքներու վերահսկողությունը փաստացի անցեր է Անկարայի գոմե վերահսկվող զինյալներու ցերքը։ Թուրքամետ զինված գազմավորումները բազում անգամ նկատված են մշակութային վայրերու ոչնչացման գործողություններուն։ Սանայի փոխանցմամբ թուրք զինվորականները ակտիվորեն մասնակցել են այս բոլոր հանցագործություններուն։ Պատմամշակութային արժեքներ են շատերը տեղափոխած են Թուրքիա և վաճառած են Սև Շուգաներուն մեջ։ Այսօր Սուրիո հյուսիսարևմուտքի գտնվող Աֆրին Գանդոնի հնագիտական տեղանքներու մեծ մասը վնասված է, օրինակ Թալբուրջի, Թալանթարա, Թալջենդերես և Ալնաբի խորի ավերակները։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովի անդամ պատգամավոր Մահմուդ Ահմադի Բաղաշը գարձիկ հայտներ է, որ Հայաստանին աջակցել իր երկրի արտաքին քաղաքականության սկզբունքներն մեկը պետք է լա։ Պատգամավորը մասնավորապես ասաց է. Արցախյան պատերազմին Իրանը պետք է մեկ կողմ թներ թիվանագիտական պատշաճությունը ու աջակցեր Հայաստանին։ Այսօրվա Ադրբեջանի Հանրապետության և Հարավային Կովկասի որոշ մասեր պատմական փաստաթուղթերով մայր հայրենիք Իրանի մեկ մասն են։ Աբակային եթե թեպք պատահի, անոնք պետք է հանձնվին Իրանին։ Իրանը առանց նախապայմաններու պետք է աջակցի Եվրոպայի և Ամերիկա Միացյալ Նահանգներու գոմե Թուրքիայի դեմ պատժամիջոցներու սահմանմանը։ Գյանքի 73-րդ դարին այսօր մահացել է Երևանի Արարատի լեգենդար ֆուտբոլիստ Արկադի Անդրեասյանը։ Սպուտնիկ Արմենիայի տեղեկություններով 3 երեկոյան Անդրեասյանի ինքնահասկացողությունը վադացել է, շտաբօգնությունով նրան տեղափոխել են հիվանդանոց, որտեղ լեգենդար ֆուտբոլիստը մահացել է սրտի անբավարարության պատճառով։ Լեգենդար խաղացողը Երևանի Արարատի գազմին մեջ դարձել է ԽՍՀՄ չեմպիոն ու քավաթագիր։ ԽՍՀՄ հավաքականի գազմին մեջ նվաճել է օլիմպիական խաղերու բրոնզե մեդալ։ Մարշչական կարիերայի ընթացքին երկար դարիներ աշխատել է Երևանի Արարատի խումբին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունկ Սասունքի շարք։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։